Պարոն Գրիգորյան, տեղեկություն կա, որ այսօր գերիների նոր խումբ է գալու։ Դուք ունեք այդ մասին տեղեկություն, իր քանի օկու մասին է խոսքը։ Ես այս պահին չունեմ նման տեղեկություն։ Եվ բացի Եռակողմից գազի շուրջ բանակցությունների մասնակցել եք, թե ոչ այս Գազի շուրջ բանակցությունները հարգելի գործընկերներ, երևի դուք շատ լավ պատկերացնում եք, հաստատության անընդհատ պրոցես է։ Իրականության մեջ դա չի ընդհատվում և այս պահին էլ ընդհանում ենք։ Դրա հետ կապված կարող եմ մեկ բան ասել այս պահին, ավել բան չեմ ասի։ Հաստատության բուն սահմանին գազի գնի հետ կապված և Հայաստանի Հանրապետության տարածքում գործող սակագնի հետ կապված մենք կոնսենսուս ունենք, որովհետև եթե հիշում եք, դա դեռևս մենք 19 թվականից ծանր երկարատև և շատ բազմաբաղադրիչ բանակցությունների մեջ ենք եղել և կարծում եմ բավականին խորը քննարկել ենք այդ հարցը և որոշակի իմաստով նաև համաձայնացրել ենք, բայց մենք ինչ խնդիր ունենք գլոբալ իմաստով Գազպրոմի հետ կապված, Գազպրոմ խմբի ժամանակին 13 թվականի համաձայնագրի հիման վրա կառուցվել է 5-րդ էներգաբլոկը, որը ջերմակայան է, էլեկտրաէներգիա արտադրող։ Կայանը ցավոք սրտի հիմա չի աշխատում։ Միևնույն ժամանակ բոլոր ներդրումները, որոնք իրականացվում են Գազպրոմ խմբի կողմից Հայաստանի Հանրապետությունում, նույն 13 թվականի համաձայնագրի ուժով պետք է ունենան 9% տարեկան շուրջ եկամտաբերություն։ Բնականաբար կայանի կառուցումը դա լուրջ և խոշոր ներդրում է, բայց այդ ներդրումը այսօր չի գեներացնում այն հասույթը, որը կապահովի այն եկամտաբերությունը, որը պայմանավորված է 13 թվի համաձայնագրով։ Եվ այդ հարցը մնացել է օրակարգում, շարունակվում է քննարկվել, եթե հաջողվի այդ հարցին լուծում գտնել, ապա մենք կունենանք շատ կայուն իրավիճակ գազի գնի հետ կապված, թե սահմանին, թե սակագնով, չնայած որ գիտեք, որ աշխարհում ինը այսօր առնվազն $940 հաս է մեր 165-ի պարագայում, բայց նույնիսկ այդ պարագայում առանցին այդ մասով ըստ էության խնդիրներ չեն առաջանալու մոտակա տեսանելի ժամանակահատվածում, եթե մեզ հաջողվի 5-րդ էներգաբլոկի հետ կապված լուծումներ գտնել և աշխատանքի այնպիսի օպտիմալ ռեժիմ գտնել, որը կապահովի 13 թվականի համաձայնագրից բխող դրամաբանությունը։ Չէ, ես նորից եմ ուզում ասել, հետևյալը, որ եթե մենք հիմա կենտրոնացած ենք այդ հարցի լուծման շուրջ բանակցությունների վրա, ինչ ռեժիմով և ինչ տրամաբանությամբ հնարավոր է, որ էներգահամակարգում դառնա լիարժեք մասնակից 5-րդ էներգաբլոկը և աշխատի։ Հայաստանի դիրքորոշումն է, որ ինքը աշխատի։ Դե ճիշտ ասած, այո, որովհետև դուք հիշում եք, մենք երկու անգամ ունեցանք բավականին լուրջ ռիսկային իրավիճակ, որովհետև արտադրողների աշխատանքի ռեժիմներ, ինչքան շատ մենք աշխատող կառույցուն ենք արտադրության իմաստով էներգահամակարգում, այդքան լավ է, բայց իհարկե այդ ռիսկերի կառավարումն էլ ենթադրում է ծախսեր, որը նույնպես պետք է ողջամիտ լինեն և տեղավորվեն տրամաբանության։ Ինքը բավական թանկ պրոյեկտ է, իր տրամաբանությունը, կարծում եմ, սկզբնական բիզնես մոդելը միտված է եղել լուրջ ծավալների արտահանման և տեսնենք ինչ կհաջողվի անել, որովհետև իրոք իր հզորությունը ենթադրում է ու և Հայաստանի Հանրապետության սպառումը որոշակի ասիմետրիկություն։ Քննարկում է, որ Ռուսաստանը այդ օբյեկտներին, այդ թվում ջերմաէլեկտրակայանին, որը իրեն է պատկանում, նմատակարարի ներքին դներով գազ։ Տես կոնկրետ հարց այս պահին չի քննարկվում։ Որպես իր որպես գաղափար նման հարցեր շատ են քննարկվել, բայց ես հիմա չեմ ասի, որ դա օրակարգային հարցի բանակցություններ է։